Ha bu Շողլուն Գորշ գալերի այդ նշանը ժեստը ցույց տվեց։ Օրինակ դա ինչպես է կնկալում, արդյոք այն անձով պատրաստ է այդ հարաբերություններին նման կերպ կվարվել։ Գիտեք ինչ կա։ Դա թուրք է։ Թուրք է։ Այդ դեպքում ես ուրիշ բան ասեմ։ Չաուշօղլուց ուրիշ։ 1918-20 թվականների թուրքական հարձակման ժամանակ մայիս ամսին էր դա։ Ուրեմն Հայաստանի կառավարությունը շարունակ ներկայացվում էր ուրեմն ուտիմատում։ Շատ հետաքրքիր դեպք է կատարվել։ Թուրքական ուտիմատումը ուղարկվում է հայկական պատվիրակությունը մեկ օր հայկական կողմը մեկ օր ուշացումով է ստանում այդ վերջնագիրը։ Եվ թուրքական զորքերը սկսում են առաջ շարժվել, երբ հայկական կողմը նույն դաշնակների իշխանությունն է, երբ ասում են, որ մենք դա չենք ստացել, որպեսզի պատասխան տանք, թուրքը պատասխանում է, ասում է, ճիշտ ասած, հերագրավա վարուհին մոռացել էր ուղարկել, ինքն է մեղավոր ուշ է ուղարկել։ Մենք չգիտենք թուրքի մոտեցումները։ Հիմա Չաուշօղլին մի հատ ինչ-որ բան է ցույց տվել։ Իսկ ումն է ցույց տվել։ Այնտեղ երևում է ումն է ցույց տվել։ Ումը։ Կարող են ապացուցել, որ դա հավատում, որ հայությանը, ովքեր ցեղասպանության տարելիցի կապակցությամբ, այսինքն իրականացնում էին հավաք։ Ինչպես։ Չեք կարծում, որ դա հայերին է ուղված եղել, ովքեր այնտեղ իրականացնում էին ցեղասպանության տարելիցի կապակցությամբ, այսինքն հիշատակի արարողություն։ Հա, ինչ, գիտեք ինչ, եկեք վերջապես մենք պետության մասին մտածենք ոչ թե մեր հույզերի։ Ինչու եք վերցնում ինչ որ փոքրիկ հատված եւ դա հույզերի վրա աշխատեցնում։ Գիտեք, քանի դեռ մենք մեր հոգեբանական ճնշվածությունը, մեր հուզական մոտեցումները պետական գործից չենք հանել, մեր առջև միշտ խնդիրներ կառաջանա։ Այս չնդիմությունը հենց աշխատում է դրա վրա։ Նրանք ամեն ինչ անում են, որ ժողովրդին մշտապես հուզական դաշտում պահեն։ Ասենք, տեսեք, ներկայացվում է մեղադրանք, իշխանությունները գերիներին չեն ուզում վերադարձնել։ Կա որևէ մի հայ, անկախ նրանից դա իր գերիներն են թե ոչ, որ չցանկանա, իշխանություն է թե իշխանություն չէ, որ չցանկանա, որ այդ գերիները վերադառնան։ Եթե կգտնվի այդպիսի մեկը հայի մեջ, պատրաստ եմ ես ինքս նրան տեղն ու տեղը գնդակահարելու։ Ոչ ոք չի լինի, բայց ինչպես են մանիպուլացնում դա, կարծում եմ, որ եթե իրենք ասին, 90-ական թվականներին ադրբեջանցի մի հայատյաց բանաստեղծ գրող կար, Անարը, մի առիթով գրել էր, որ հայերը մազոխիստ են, մենք մեծ դժգոհություն արտահայտեցինք, մի խոսքով և այլն և այլն, բայց դրա մեջ մի հետաքրքիր բան կա։ Մարդիկ, ովքեր այսօր շարունակ զոր ու գիշեր բարբաջում են, զոր ու գիշեր խոսում են հայրենասիրությունից, մեկ վարկյան անգամ հետ չեն նայում, տեսնելու համար, թե իրենք ինչ են արել այս հայրենիքի համար մինչև այսօր, տեսնելու համար, թե ինքը իրենք ինչպես են ոչնչացրել հայոց պետականությունը, գաղափարը պետականության, իրենց իշխանության ժամանակ շուրջ 1 միլիոն մարդ երկրից հեռացել է, և դրանց
Ահրելի քանակությունը երկրից հեռացել է ոչ թե տնտեսական հիմքի վրա, տնտեսական պատճառներով, այլ սոցիալական անարդարության պատճառներով. Ժողովուրդը, ժողովրդի հիշողությունը չեն կարող ջնջել, ինչքան էլ որ իրենք փորձեն. Ժողովրդին, հիշում եք ամենասկզբում ինչ էր, ժողովրդին անվանեցին ժեխեր, ժողովրդի հետ համաձայն չեն. Հիմա արդեն ժողովրդին ասում են սիրելի հայրենակիցներ. Այդ ո՞նց եղավ, որ ընդամենը 7-8 ամիս առաջ կամ դրանից առաջ ընտրություններից հետո դուք այս ժողովրդին ոչնչություն էիք համարում, դուք այս ժողովրդին ժեղ էիք համարում, դուք այս ժողովրդին սխալված էիք համարում, դուք այս ժողովրդին ոչինչ էիք համարում, հայհոյում էիք, ինչ վատ բաներ ասեր, ասում էիք, այսօր զգալով, որ ժողովուրդն է իրական իշխանության տերը և ժողովուրդը պետք է որոշի, թե իր ղեկավարությունը ով կլինի, դուք այսօր սկսել եք սիրաշահել այդ ժողովրդին, չի ստացվելու, որովհետև կարող եք խոսքով սիրաշահել, բայց ժողովուրդը իր հիշողությունը երբեք չի կորցրել։ Պարոն Ասլանյան, Արցախի խնդրի լուծումը ինչպես եք պատկերացնում, արդյոք որևէ փուլում իշխանությունը քննարկելու է Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու հարցը այն պարագայում, եթե անվտանգության երաշխիքները ապահովեն, քանի որ նշվում էր, որ առաջնահերթ պետք է անվտանգության երաշխիքների մասին խոսել, այդ մասով է հիմա բանակցում հայկական կողմը։ Ես այդ հարցին, ճիշտ ասած, չեմ կարող ռեալ պատասխանել, որովհետև դա արտաքին գործոս նախարարության գործառույթների մեջ է մտնում, բայց ես գտնում եմ, որ ոչ մի հայ չի կարող թույլ տալ, որ իր հայրենակիցը անուշադրության մատնվի։ Մենք եղել ենք կանք ու լինելու ենք Արցախի կողքին, բայց ցավալին այստեղ ուրիշ է։ Եթե այսօր Արցախի հարցը լուծվի, այս ռևանշիստների խոսելու ամբողջ նյութը կոչնչանա, որովհետև եթե նախկին իշխանությունները շուտ 30 տարի իշխանությանը մնում էին Արցախի կարգավիճակը ու Արցախի մասին ասելով, հիմա այս նոր ընդդիմությունը, որը նախկին իշխանությունն է, նորից Արցախն է մեջտեղ բերել, նորից Արցախն է, այսպես, Արցախի հարցը շահարկում է շարունակ։ Ասենք, կարծում եմ, վարչապետի ելույթը հանցագործության մասին հաղորդում էր, երբ նա ասաց, որ պատերազմ կարող էր չլինել, նույն իրավիճակը կունենայինք, բայց առանց զոհերի։ Կարծում եմ, որ այդ խոսքը իր ելույթի մեջ հանցագործության մասին հաղորդում էր և պետք է իրավապահները զբաղվեն։ Ես այդպես չեմ կարծում, որովհետև դրա մեջ շատ ուրիշ բաներ է խորխորատում կա արդեն։ Ես եթե անձամբ ես փորձեմ դա վերլուծել, ապա ես դրա մեջ կարող եմ տեսնել հետևյալը. Ես ուզում եմ հարց տալ այդ մարդկանց, բոլորիս իհարկե, դուք պատկերացնում եք, թե մեր ամբողջ ժողովուրդ, այդ թվում նաև ես, դուք, մյուսները, որոնք խափված էին, որ տարածաշրջանում ամենահզոր բանակն ունենք, երբ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտարարում էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, որևէ մի հայ կհամաձայնվեր առանց պատերազմի հանձնել այդ տարածքները, դուք դա չեք պատկերացնում, այստեղ բարյահոգեբանական բան կա, որ այդ տղաները մեր պետության, պետականության համար են ընկել, այդ տղաները իզուր չեն զոհվել, այդ, ես չգիտեմ ինչ բացատրություններ են կպցնում դրան, բայց գիտեք, շատ ցավալի է, որ նույնիսկ ամենացավալի բաները շարունակ մանիպուլացնում են։ Լսեք, վերջապես մենք պետք է դառնանք
ժողովուրդ եւ պետություն։ Վերջապես մենք պետք է թողնենք ազատագրվելու, ազատելու այդ գաղափարից եւ փորձենք պետություն կառուցել։ Եվ չէ որ մի բան է, երբ դու ազատագրական պայքար ես մղում, մի բան է, երբ դու պետականության պայքար ես մղում, դրանք տարբեր են։ Հիմա մենք ինչ որ բանից ազատագրվելու պայքար չպետք է մղենք, մենք պետք է պետականության պայքար մղենք։ Իսկ դա իրեն ձեռք չի տալիս։ Գիտեք ինչու ձեռք չի տալիս? Որովհետև այս ռևանշիստների նպատակը հետևյալն է. Ամեն ինչ անել, որպիսի նոր պատերազմ ծագի, եւ այդ նոր պատերազմի պայմաններում Հայաստանը նոր կորուստներ ունենա, որ ժողովուրդը վերջնականապես չկարողանա որոշել, թե ինչ է անելու, ու գան իրենք գան իշխանության գլուխ։ Այս պայքարը նրանց միայն մի բան է, ես կարող եմ ասել, իշխանության վերազավթման նպատակն է, չկա ուրիշ գաղափար, միայն մի բան, իշխանությունը պետք է լինենք մենք, մեզանից բացի ով ուզում է լինի, չի կարող, որովհետև մենք ենք սովորել 30 տարի այս ժողովրդին թալանելու, այս ժողովրդի կարողությունները լափելու, այս ժողովրդի հաշվին դղյակներ կառուցելու, այս ժողովրդի հաշվին արտասահմաններում մեր հսկայական առանձնատներն առնելու։ Մենք գիտենք դրա ձևը, դուք դրա ձևը չգիտեք, ուրեմն մենք պետք է նորից գանք եւ թքած ունենք, թե հայոց աշխարհին ինչ կլինի։ Մենք պետք է լինենք հայոց ժողովրդի վզին եւ վերջացավ գնաց։ Մենք եկել ենք ձեզ ազատագրելու, բայց ձեզ ազատագրում ենք ձեր ունեցվածքից, ձեր իշխանությունից, ձեր այսպես մարդկային կարողություններից։ Դուք ով եք այս ստրուկներ, այդպես են նրանք ասում, նրանք ժողովրդին չեն համարում որևէ մի գործոն, նրանք ժողովրդին այսօր նորից ուզում են օգտագործել, եւ ցավալի է, որ ժողովրդի որոշակի քանակություն խապված է, թե խոստացված է, թե ինչ է, գնում են նրանց ետևից։ Մի վերջին հարց, դուք տեղյակ եք սահմանագծման հարցով, հանձնաժողով ստեղծվել է, թե ոչ։ Ոչ, այդ հանձնաժողովը չի ստեղծվել, բայց ինչքան շուտ ստեղծվի, ես կարծում եմ ինչքան շուտ ստեղծվի հանձնաժողովը, ինչքան արագորեն սկսենք մենք ճշտել մեր սահմանները, այդքան ճշտված սահմաններում մենք ապահովություն կունենանք։ Սա է ճշմարտությունը։